Այլի գործընկերներ ձեր քննարկման են ներկայացնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում մեր կատարելու մասին օրենքի նախագիծը։ Ներկայումս գործող քրեական օրենսգրքում քրեական պատասխանատվություն է նախատեսված համանրադրական կարգը տապարելու ներառյալ համանրադրության առաջին հատվածի գործողությունը փաստացի դադարեցնելու և դրան ուղղված բռնի կոչերի համար։ Այսինքն գործող քրեական օրենսգրքով ինքնիշխանությունից բռնի հրաժարվելու ուղղված գործողությունների կամ հրապարակային կոչերի համար քրեական պատասխանատվություն նախատեսված չէ։ Նախագծի նպատակն է նախատեսել անմիջականորեն պետության ինքնիշխանության, նաև որպես պետության անվտանգության տարին պաշտպանության ուղղված քրեական իրավական միջոցներ։ Այս համատեքստում հարկ է կարևորել, որ միջազգային փաստաթղթերում և միջազգային դատական պրակտիկայում պետական անվտանգության պաշտպանության համատեքստում հանգամանալից անդրադարձ է կատարվել խոսքի ազատության իրավունքի սահմանափակմանը և այն համարվել է իրավաչափ և լեգիտիմ։ Նախագծի ընդունման արդյունքում քրեորեն պարժելի առարկներ են համարվելու ինքնիշխանությունից հրաժարվելու ուղղված գործողություններ կատարելը, դրանք են բռնություն գործադրելու կամ բռնություն գործադրելու սպառնալիքի միջոցով Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը լրիվ կամ մասնակի սահմանափակվելու գործողությունները։ Քրեականացվելու են նաև նման գործողություններ կատարելու, այսինքն ինքնիշխանությունից հրաժարվելու ուղղված հրապարակային կոչերը։ Ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղված գործողություններ կատարելը պատժվելու է ազատազրկմամբ 10-15 տարի ժամկետով, իսկ դրանց ուղված հրապարակային կոչերը տարբեր պատժատեսակներով, սկսած տուգանքից մինչև կարճաժամկետ ազատազրկում առավելագույնը 2.5 ժամկետով կամ ազատազրկում առավելագույնը 3 տարի ժամկետով։ Իսկ եթե այդ կոչերը կատարվեն օգտագործելով հրապարակայնորեն ցուցադրվող ստեղծագործությունները կամ ԶԼՄ-ները կամ տեղեկատվական տեխնոլոգիաները, ապա կարող է սպառնալ մինչև 2-5 տարի ժամկետով ազատազրկում։ Այսքանով Պարոն Մարտենյան։